Nicolin între loc. Ia, așa la loc. Այսինքն ձեր վերջին հույսը այս ընտրություններում Ռոբերտ Քոչարը ես 21 տարեկանից ես Ղարաբաղյան շարժումի մասնակից միջև 94 տիվը գրվել եմ գիտեմ հրամանատարից ավելի շատ բան է կախված ոմինակ ձոր զիվոր զիվորն է պիտի հրամանատարը ինքնագնում զիվորը իշկի պատերազմը Bostan var elçi. Ateraz mı tunu remont anelç. Ateraz mı? Bir balas. Yeres sultari es pateraz mı çıkay? Yeres sultari men kaprumeyim. Yerpe de deselen Azerbaycan'ı nahagam mat tapta. Burunç kani. Bay tarberi çune çenjokum. Neymayın çane? Girek Türkiye nuzu. Varan samalot tramadrik anelç. Çipolo aşvat Բաքս մեջ կդրում, որ Նիկոլ Աստված կդրում, դա խելքի մոտիկ բան չի, բայց դե գիտես ոնց է, այն որ ասում աշխատողը լավ չի աշխատում, գրպանի կպրում է սկսում ամեն մալ աշխատել, էլի, այդ սնարադը պիտի այդ ամեն տեղ մի հատ տրակի, ափսոսում եմ, ինչքան եմ ափսոսում, որ իրենք էս 5000 զոհ, էս 10000-ը ինվալիդը չեն իշխում. Փող կա, աշխատանք կա, առնող կա, 1 կիլո մի սառնողի հիմա 1 կիլո է առնում։ Բա դու որտե՞ս, ո՞վ որտե՞ս էս մարդիկ ունենում։ Դա ի՞նչ էկոնոմիկա է նախարար։ Էկոնոմիկա է նախարար իր փորձեք այդ փորձեք այդ։ Ոչ թե գրաստեից բրես բրես ասես։ Ուզում եք մի հատ պատմություն պատմի։ Ուրեմն առաջները որ գյուղապետ չկար, քաղաքապետ չկար, կար եկեպետ Տերտեր։ Տերտերը մահանում է։ Ժողովուրդ ասում է՝ «Բաուն բերեք, դնեք Տերտեր աշխատել եկեղեցու»։ Դե մյա չոբան է վերում։ Ինչա որ երես պահած է։ Վերում է դնում եկեղեցու որ աշխատի։ Ու ժողովրդի մոտ ասում է՝ «Մի 6 ամիս»։ Հետաքրքրություն առաջանում։ Բա նայեք տենակ ավակ քերին ինչ ասում է՝ «Բերել եք դնել Տերտեր»։ Վերում է մի սաղ մարդ դնում դակաղում, վերում գցում դե եկեղեցի։ Մի ժամ, ժամը կես, հետո Տերտերը դուրս է գալիս, քտնած, ասում են Տեր այլ, ասում առաջի վեր չի անկամ մի, սաղ մարդ բերեք, միջև սպանել եմ քրնոք տվել է ջանիս, իմ մերն է, մեր ես երգիրն է, չէ հե, ես ավանչ, եկավար են ինչ ասում են, կնած զանում, դե թուրք առաջ է եկել, ես մի տեղ մտածում եմ պայմանավորվածում էլ կա, կուճապի, դե իմ Ադրբեջանից եկա տալիս Նիկոլը, որ ժողովրդը ընտրությունը բավական է։ Հիմա ես դեց եմ մտածում։ Ես գյուղացի մարդը ես դի մտածում։ Պետական սահմանը խեբիտի անցկել։ Խեբիտի տողին անցկել։ Դե մխրճվալն էլի մխրճվալու։ Քանի որ դե նայեք էլ ամեն մարդ իր ընտանիք ունի։ Ես որ եթե ես թույլ տամ իմ ընտանիքին իմ ամենի չէ կանեն։ Արևանս ոտուն ձգծում կանի տարածքս վրա։ Տանս վրա, երեխաներիս վրա, կնոջս վրա, իմ վրա, ուլ տամ կանի, խի մեզ բանաչուն էի, ինուսունական թվերին լապատկավ իրակ գրադով, մինամիոտով իրենց հաղթեր ենք, իմի ես 21 ուրո դարում կաս պարտվես, չէ, սահայի պարտություն չի, 21 ուրո դարում սահայի պարտություն չի, հայ պարտվել ու իրանություն էր, նմանավատ 21 միլիոն դոլար ոսկե կանգնել եք, արդյունքս։ Եթե դուք ձեր կյանքում զգում եք լքված, դուք գոնե ձեզ մարա խոժակը չի լինի, ու աչուտ եք, եթե դուք լքված եք, եթե դուք լքված եք, դուք իսկի ախոժակ չում եք հածուտել, իսկ եվ լքված եք ձեզ գնատում են, ավետ ախոժակն էլ ավացում, Հիմի եկել ենք հասել մեր գյուղը, մեր վերաբերմունքից, դուք ձեզ ինչքան եք լավ զգում, հարցով պատասխանում։ Աշխարհ ամենաթանկ բանը դա վերաբերմունք։ Եթե մարդ չի օգտվում վերաբերմունքից, եթե չի հասկանում վերաբերմունքը, դա չէ, պիտի վերաբերմունք, մարդ հասկանում, պիտի գնահատի։ Բայց աշխարհ ամենահզոր ազգմունքը մարդը, դա մրեց, այդ պարտությունը մրեց։
Մուկլապատկավ։ Մուկ 4 տարի քշել եմ, բայց 44 օրը միրակ եկալ եմ։ Նայեք, իմ տղամ հետ ես եկել եմ ստեղ, իրենց ներկայացնեմ, որ իմ տղաս գող ա։ Ձեզ բոլորը ներկայացնեմ, որ իմ տղաս գող ա։ Ձեր մոտ խուճապ չի անցնի, չէ ուշադրություն չեք դարձնի, որ սեղանից չգողանա, տնից չգողանա։ Բայց այդ մարդը բերել ամը գեներալները սարկած չմու։ ՀՊԿ-ից մեր քարտուղարին հանա պերատուս դատա։ Ուզմուս ինչ աշխարհը քեզ ասում ալա դեց։ Հա չատուրով լիպոյի։ Լիպոյի։ Հա բա պերիս խայտարականից դու քերիս հանիս պերիս ասես դատ ու դու եկած ես աշխարհի հետ խաղաս, հա։ Եհովայի վկաներից բացի ուրիշ ոչ մեկի չէ պատկերացնում որ կարող է ճուղուլի։ Բայց զոմբիները դա ես դա էլ չեմ հասկանում իրաց մտածելակերպը եւ դա ինչու է պայմանավորված որ լավ անում։ Ասիկ իրաց լավը զոմբիների։ Որն է ես դա չեմ հասկանում որն է լավ։ Դա լավ вообще թե իսկ այդ ինտերնետերը հանի вообще լավ կլի։ Մեր ազգի, մեր այս աշխարհի հերը հետ անից է։ Առաջ որ թղթաբանությունն է, այն կոլխոզի նախագի փեչա տելալա։ Կոլխոզի ղեկավարը, չի՞։ Դե անաստապահությունը, գյուղատնտեսությունը, արդյունաբերությունը զարգացած։ Բնական է, էլի։ Ո՞րը դու ոչ բնական, ախպեր, դու մենք եկած ինձ ծես մաս։ Հիմա ինտերնետը լահանդի սոտ։ Իվա դուքու գեներալների աշխարհը հզորա բանակավ։ Իվա դուքու գեներալների։ Հայերը ցած մի զա չումարի տեսան։ Նսե մասնում ես։ Ու հետո դու պահանջում ես։ Ա փորձ ունեցող մարդ ու էս ու մարդ կդատ է։ Փորձ ունեցող մարդ ու բյուրը մտուր մոտորը կողքեն ասում եք օկնեի։ Արի օկնեի։ Ոչ թե գերելեն, լափելեն, այ ասենք սիրակ իջնան, նուրբ ասած ու դու եք։ Ես զարմանում եմ ժողովրդին։ Մա ժողովրդի վրա ես զարմանում։ Ես հիմա հերոստացուց չեմ նայել։ Այդալ։ Չեմ էլ ուզում նայել։ Չեմ էլ ուզում նայել։ Ես 44 օր ուղի 3 ամիսա մեկ լացում եք։ Էն էլ այմը, էն զողն էլ այմը, էն էլ այմ արդը, այեք։ Ոս կարում մեկ ասեք, ինչ եղել է լավ այլ է։ Հրադի տակում ես։ Դա մանութում է, մեր ժողոր չիշ չեն ամ։ Է թուրկը իրենց մոտ էլ ակարում։ Իրենք, ա նայեք ասեք, սպարապետ կինո նայեք, սպարապետի ժամանակ, ով ա դարպասները բացել ամրոցի։ Ով։ Ով է բացել ամրոցը։ Առևտրական։ Ամրոցի դարպասները ով է բացել առևտրական։ Իմի ով է բացում առևտրական։ Իմա ով է Նիկոլիս Գո առևտրականը։ Ենի արդեն մտածում որ կա երժան կարի կբերի թանկ կծախի։ Բայց չի ասում այն մեր արտադրողը ի՞նչ է։ Մեր գյուղացին ի՞նչ է։ Ամեր գյուղացին ո՞նց ապրի։ Հիմի որ դու կանացես Պարսկաստանի գազն է։ Գազի գազի խողովակ են ակովոտերի տակ։ Չէ։ Ամեն ինչ հարաբերության մեջ է։ Հարաբերությունը ամեն ինչ հարաբերություններից է գալիս։ Երեխան հարաբերություններից է ծնվում։ Լավ ուրախանալ հարաբերություններից է, քեֆանել հարաբերություններից է։ Ինչ է այ ազգի աշխատող ասի, չի՞, դա այ ազգը չի կարա ստեղծի։ Տտեսցունով Թուրքի, Թուրք դեցել տտեսցուն տելա կայկայելու։ Իր այժան ապրանքով, թաց ապրանքով, դեղաց ապրանքով կեսելա թունավորելու։ Մենակ ձենքով չի կոյի վրա կարակի։ Հետո մենք կիշ պակաս ազգեք, որ չի կարակ մեր տտեսցունը համենք դե։ Մենակ դե թողեն համենք դե։ Մեր երգիրը գիտությանը, գիտությանը։ Ինքան պիտի վճարի, որ գիտությունը զարգանա, որ մարդիկ մենակ չսարկեն, մարդնաց են զարգացնել, ոչ թե ծասմեր, մարդիկ պիտի ինքան փող ստանան, որ իրաք ստեղծին, արարեն, սաղ աշխարհի պետությունների փող պրեզիդենտները, գիտական աշխատողները, սաղ հայերը, կոսմոսը հայրն է թռավ, բայց ես որ հայի թուրք խեղում է։ Հիմա այս զորում չկա, 9000-10000 բնակություն է, բայց ոչխար չկա։ Չկա մարդ կուզի ծնուն տա, կնուկ տա, արսանի քանի, ինչքան կոլեկտիվ կուզի մի գառ ուտի,
Գալի սառուն տան մենուտում, վատ բան, հա, որ կա։ 2800 մետր ծովիզուկ բարձր է։ Շատ տեղա։ Բաուրա, թող գան էլի։ Դե Երևանցի նստել անդեղ գիտի թե թուրք չի գա։ Ուրիշ մարզեր, չգիտեմ որ թուրքը գալու է իր է մոտ։ Բան, թուրքը որտեղ գա որ իրենք դենու, իրենց խան սառը դուրանի։ Որի իմանա թե թուրք է։ Թուրքը եթե ինքը լավ ազգ լինի, բողոքերը չի վերցնի։ Քեզ հետ նորմալ բարեկամություն կանի, թուրքը ինքը զարգացած չի։ Թուրքը ինքը հետ ամանաց, թուրքը թուրք չի կասնահարը։ Ծիծաղելի ղեկավարը, գոժմուսի չէ, ծիծաղելի ղեկավարը թողնի, դե թո քեզ հրա ծիծաղի, բա ի՞նչ ես թողնում կովրա ծիծաղի, ի՞նչ ես թողնում, ի՞ն է ծարի մոր ծիծաղի։ Դե չանի, չանի, մարդպես չանի, հիմի որպիսի վավշետը աշխարով մեկ ծաղար չդարնակ, էլ բոն ու ժենի գնում եք ընդիցը, բոն ընդրություններով, Հիմի դուք մի քիչ լավ եք ազգում ձեզ ես սարերում, ոտ է դուք հերոստացուց, չեք նայում ես պահին, էտը չերնես չես մտում, մի հատ աննորմալ երևույթ չես լսում, և դու ես պահին կեզ ինքան լավ ես, նայ է, ձյանքն էլ դեր, ջուրեղ, նայ, նայ, է գար, մորդաց, դու ես պահին կեզ լավ չես ազգում, բայց հեսա, որ իշնես ներքև, կեզ բատ ես զգալու,